Մի հատ մեր հարևան աղջիկ այդ պատմել է շատ տեղեր, գնացել էր աշխատակիցներ, մեկը թաղման։ Գերեզմանում, կողքի գերեզմանի վրա գիտեք ինչ է գրած եղել։ Գրած եղել, ով որ ասի, որ ես եմ, եւ ով որ ասի, որ միայն ես եմ, կգա այստեղ, որտեղ ես եմ։ Իրական դեպք է։ Եղբայրներ, քույրեր, հին մարդուց շուտ պետք է ազատագրվել։ Այն բաները, որ հին մարդու բնավորություն է, տեղ ունենք դրանց մաքրվելու, հե՞։ Հələ խոստովանվենք, հե՞։ Անկեղծանանք, ասենք, այո, ես կարիք ունեմ մաքրվելու։ Հին կյանքով ապրելը, գրված է Քրիստոսով պիտի մենք ապրենք, Քրիստոսը մեր մեջ, մենք իր մեջ, եւ իրան փառավորող կյանք պիտի ապրենք։ Ինչի համար Տերն ասեց, դուք աշխարհի աղ եւ լույս եք։ Պետրոս առաքյալն ասում է, ով ուզում բարի օրեր տեսնել, ով ուզում է լավ օրեր տեսնել, թող իր լեզուն չարությունը դարձրի, անպայտ է բաներ անելու եւ իրան կյանքը օրհնաբեր կլինի։ Այո, ցույց է տալիս ճանապարհ օրհնության։ Եթե ուզում ես լավ կյանք ապրես, խաղաղ կյանք ապրես, սուրբ կյանք ապրես, Տիրոջ հետ ապրես գիշեր ցերեկ, նրան ճաշակես, խոսքը պիտի կատարվի։ Եկեք անկեղծանանք։